Հեծարգով վարչապետ, նշեմ, որ ծրագրերը, որոնք պետք է ներկայացնեմ, մշակվել են համատեղ, այսինքն քննարկումների միջոցով, աշխատակազմի հետ համատեղ, այնպես որ լրացուցիչ հարցերի դեպքում բոլորս կարող ենք պատասխանել եւ ուզում եմ նաեւ միանգամից նշել, որ բոլոր ծրագրերը վերաբերվում են ֆորմալ զբաղվածություն ունեցող անձանց, որովհետև այս հարցը շատ հաճախ է քննարկվում, այս կոնկրետ 3 ծրագրերի մասով, այս մասը կուզեմ ներել ոչ թե ֆորմալ, այլ օրենքով սահմանված կարգով արձանագրված զբաղվածության դեպքերին։ Այո։ Եվ այսպես առաջին ծրագիրը ներկայացնեմ, օրակարգի առաջինը, որը 6-րդ միջոցառումն է։ Միջոցառման շահառուին հանդիսանում այն Հայաստանի Հանրապետության քաղաքացի ները կամ ֆիզիկական անձիկ, ովքեր աշխատանքային պայմանագրի կամ աշխատանքի ընդունման մասին անհատական իրավական ակտի հիման վրա աշխատանքային հարաբերությունների մեջ են գտնվել մասնավոր հատվածի գործատուի հետ անընդմեջ առնվազն 20 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 13-ը ժամանակահատվածում կամ հունվարի 1-ից մինչև մարտի 13-ը ընկած ժամանակահատվածում աշխատանքից ազատվելու եւ կրկին աշխատանքի ընդունվելու ժամանակահատվածը չի գերազանցել 3 աշխատանքային օրը, սակայն ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 13-ից մինչև մարտի 30-ը ընկած ժամանակահատվածում։ Աջակցության տրամադրումը ենթադրում է մի աննվագ ամսական աջակցություն ամսական նվազագույն աշխատավարձի չափով։ Այս աջակցությունից չեն կարող օգտվել հետևյալ անձինք, ում աշխատանքից ազատվելուն հաջորդող նախորդող ներողություն 2 ամիսների միջին ամսական աշխատավարձի չափը գերազանցել է 500 000 դրամը, ով 2020 թվականի մարտի 30-ից ներառյալ մարտի 30-ի դրությամբ աշխատանքային հարաբերությունների մեջ է գտնվել նաև այլ գործատուի հետ կամ նույն գործատուի հետ այլ աշխատանքային պայմանագրի հիման վրա եւ 20 թվականի մարտի 30-ի դրությամբ հանդիսացել է անհատ ձեռնարկատեր, ում գործունեությունը նույն ամսաթվի դրությամբ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքով նախատեսված կարգով դադարեցված չի եղել եւ ով Հայաստանի Հանրապետության կառավարության 20 թվականի մարտի 26-ի N358L որոշման համաձայն միջոցառման շահառու է եղել, հիշեցնեմ, որ այս միջոցառումը վերաբերում էր մարտի 13-ից 25-ը ժամանակահատվածում աշխատանքից ազատված եւ մինչեւ 14 տարեկան երեխա ունեցող անձանց։ Այս միջոցառման իմաստով աշխատանքից ազատման ամսաթիվ է համարվում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով պեկ ներկայացված աշխատանքից ազատման հայտի ամսաթիվը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Փաստորեն մենք սրանով ասում ենք, որ մեր այն հայրենակիցները, ովքեր մարտի 13-ից մինչև այսօր կորցրել են աշխատանքը եւ այլ աշխատանք չեն գտել եւ մեր նախորդ ծրագրի շահառու չեն, որը վերաբերվում էր անչափահաս երեխա ունենալու հանգամանքին, նրանց մենք տրամադրում ենք միանվագ օգնություն նվազագույն աշխատավարձի չափով։ Այո։ Եվ կարևոր է արձանագրել, որ նրանք այդ օգնությունը ստանալու համար պետք է էլեկտրոնային եղանակով դիմեն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, որտեղ այդ համակարգը երբ պատրաստ կլինի, պատրաստ է արդեն աշխատանքի։ Համակարգը պատրաստ է, աշխատում են եւ կարգը պատրաստ կլինի ըստ նախագծի ապրիլի 2-ին արդեն կհաստատենք ընթացակարգը, որի հիման վրա արդեն կտրամադրվի։ Այսինքն դիմումները կընդունվեն ապրիլի 2-ից։ 2-ից հետո։ Եվ երբ որ եթե դիմումի անհրաժեշտություն լինի, պարոն վարչապետ, այսինքն մենք աշխատենք այնպես անել, որ նաև նույնիսկ դրա անհրաժեշտությունը չլինի, բայց եթե դիմումի անհրաժեշտությունը լինի, ապա այդ մասին լրացուցիչ կհայտարարեն։ Այսինքն պաստորեն կարող է լինել այնպես, քանի որ պետական եկամուտների կոմիտեի բազաներում այդ անձանց տվյալները արձանագրված են, կարող է լինել այնպես, որ մենք առանց նույնիսկ հավելյալ միջամտության այդ գումարները ուղղակի ուղիղ փոխանցենք նրանց հաշիվներին, այսինքն քարտերին ուղղակի իրազեկենք, որ մարդիկ իմանան, որ ինձ հաշիվներին նստել է այդ գումարը։ Այո,